Ողջույն հարգելի հայրենակից, եթերում ենք հաղորդաշարն է։ Ինչ քարտեզներ առաջարկեց Հայաստանին ու Ադրբեջանին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը երկու երկրների սահմանների սահմանագծման համար։ Ինչու է մեզանում այդչափ կարևորվում այն միտքը, թե Ադրբեջանի սահմանները ճանաչված են ՄԱԿ-ի կողմից։ Մինսկի խումբ, թե թուրքական 3 գումարած 3 ձևաչափ, որն է Հայաստանի հստակ դիրքորոշումը։ Հարցերի հետ կապված մենք ցավոք չենք լսում Հայաստանի հստակ դիրքորոշումը, իսկ եթե Հայաստանը չունի կոնկրետ դիրքորոշում, մեզ կթելադրեն դիրքորոշում։ Այսօր հյուրս քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանն է։ Բարև ձեզ, պարոն Հասան Ջալալյան։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հասան Ջալալյան, գանք քարտեզներից։ Տեսեք, երբ Վլադիմիր Պուտինը խոսեց Վադայի այդ համաժողովի ժամանակ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա լարվածությունը թուլացնելու հարցի հետ կապված բարձրաձայնեց քարտեզների մասին, ուզում եմ մեջ բերել, առանց Ռուսաստանի մասնակցությամբ ոչինչ հնարավոր չի անել, քանի որ սահմանները, ճշտող քարտեզները գտնվում են ռուսական բանակի գլխավոր շտաբում, դրանք խորհրդային քարտեզներ են, որոնք ցույց են տալիս, թե ինչպիսին էր սահմանը խորհրդային հանրապետությունների միջև։ Եվ Հայաստանում այդ ընթացքում սկսվեց ակտիվ քննարկում, թե որ թվականների սահմանների մասին էր խոսում Պուտինը, որովհետև նա կոնկրետ թվական չէր մատնանշում, եւ որ թվականի սահմանները կլինեն արդյոք մեզ համար ընդունելի եւ այլն։ Բայց ամենակարևոր հարցը կարծես մնացել է ստվերում։ Հարցը հետեւյալն է, որն այժմ ուզում եմ հնչեցնել եւ ակնկալում եմ ձեր պատասխանը։ Արդյոք ԽՍՀՄ քարտեզները կարող են իրավական հիմք հանդիսանալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ այս դեմարկացիա, դելիմիտացիա կոչվածի համար։ Խնդրեմ, պարոն Հասան Ջալալյան, լսում ենք ձեր վերլուծությունը ասելությամբ։ Ուրեմն, ես ամենայն ուշադրությամբ հետևել եմ Վալդայի ակումբում Ռուսաստանի նախագահի հատկապես հայ-ադրբեջանական սահմանազատման, սահմանագծման վերաբերյալ հայտարարություններին, որտեղ ինքը նշեց, թե մեզ մոտ կան քարտեզներ, որոնք պահվում են Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբում, հարկավոր է ուղղակի հանգիստ նստել այդ քարտեզների հիմք ընդունելով, երկուստեք, այսպես մեր նաև ներկայությամբ, նկատի ունենալով Ռուսաստանի, եւ կարգավորել հարցը։ Ինձ համար նրա այս, այսպես ասած, կարճ հայտարարության մեջ կան մի շարք հարցեր։ Նախ, ինչ դերակատարություն պետք է ունենա ընդհանրապես երրորդ երկիրը երկու երկրների միջև սահմանների ճշգրտման հարցում, որն է այդ երրորդ երկրի շահը։ Ես հիմա պատմական նաև անդրադարձ կկատարեմ, թե երրորդ երկիր ասելով ինչու եմ ես ընդգծում երրորդ երկիր։ Եվ երկրորդը, արդյոք Ադրբեջանը, այսօրվա Ադրբեջանի Հանրապետությունը իրավասու է օգտագործել խորհրդային քարտեզները։ Գիտեք, սա այնքան պարզ եւ տրիվիալ ակնհայտ պատասխան ունեցող հարց է, որ ուղղակի զարմանում եմ, թե ինչու մեր հայաստանյան վարչակազմի իշխանությունների կողմից սրան ուղղակի հակադարձում չկա։ Շատ պարզ է։ Ես հիմա մեր այսօրվա զրույցի ընթացքում կներկայացնեմ բավականաչափ ծանրակշիռ փաստեր եւ փաստաթղթեր, որոնք կբացահայտեն, որ տվյալ պարագայում ձեր տրված հարցադրման լույսի ներքո Ադրբեջանը այսօրվա իրավունք չունի վկայակոչել խորհրդային քարտեզները։ Ինչու՞։ Հետևյալ պատճառներով։ Առաջին, ուրեմն 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը ընդունել հրճակագիր Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին։ Մենք հիմա տեսնում ենք այդ հրճակագիրը, ահա այս հրճակագրի մասին է խոսքը։ Ես հատուկ եմ հատվածները նշագծել, առավել ուշագրավ հատվածներն են։ Որոնք են այդ հատվածները։ Այդ հատվածները այն մասին են, որ այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հրճակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իրավահաջորդը։ Այսինքն ռուսաֆաթական Ադրբեջանի հետ կապ ունենք, այո։ Երկրորդ փաստաթուղթը, որ այսօրվա Ադրբեջանի Հանրապետության, այսպես ասեմ, հրճակման գործում ունի առանցքային ֆունդամենտալ փաստաթուղթը հանդիսանում, դա սահմանադրական ակտն է։ Ահա այդ փաստաթուղթը սահմանադրական ակտն է, որը ընդունվել է 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից։ Ես այստեղ նույնպես նշագծել եմ հատված, սահմանադրական ակտի երկրորդ հոդվածում ուղիղ նշվում է, որ Ադրբեջանի Հանրապետությունը ընդունում է եւ իրեն հայտարարում է Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իրավահաջորդը։ Այս սահմանադրական ակտում հետագա հոդվածներում կան
արձանագրումներ առ այն, որ ինքը հրաժարվում է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից։ Հիմա հարց. Եթե այսօրվա Ադրբեջանը հրաժարվում է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, ինչ իրավական հիմքով է մեջտեղ բերվում խորհրդային քարտեզները։ Հիմա ես մի ուրիշ հարցի մասին նաև առնդառնամ։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը նույնպես չի եղել միջազգայնորեն ճանաչված։ Այսինքն ինքը իր հերթին չի ունեցել հրճակված եւ ճանաչված սահմաններ։ Սա որտեղից ենք մենք իմանում։ Ես ուրեմն վերջերս ստացել եմ փաստաթղթեր, վերջերս նկատի ունենալով մոտ 1 տարի առաջ, ես այդ փաստաթղթերը ընդ որում ին վերջերս լույս տեսած մենագրության մեջ հրատարակել եմ Ադրբեջան-Արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները գրքում։ Փաստաթղթերը հետեւյալներն են։ Ուրեմն 1920 թվականի նոյեմբերի 1-ին Փարիզի խաղաղության վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Ալի Մարդանբեկ Թոփչիբաշևը պաշտոնապես գրավոր դիմել է ազգերի լիգայի գլխավոր քարտուղարին, խնդրելով Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը ընդունել որպես իր անդամ։ Այն ժամանակ, երբ որ պետությունը պիտի համարվեր միջազգայնորեն ճանաչված, նա պետք է լիներ ազգերի լիգայի անդամ։ Ուրեմն այս արդիվ նոյեմբերի 24-ին ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը հրապարակում է հուշագիր։ Ահա այդ հուշագրից մի էջ ընդորում նշագծված։ Ես հատուկ եմ նշագծել այս հատվածը, որտեղ ինքը ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը կատարել է հետևյալ արձանագրումները, որ Ադրբեջանը նախկինում երբեք չի եղել պետություն, այն ընդգրկված է եղել առավել մեծ կայսրությունների կազմում, մասնավորապես մոնղոլական կայսրությունը, այնուհետև շահական Պարսկաստանը, իսկ 1813 թվականից ռուսական կայսրությունը։ Երկրորդ, Ադրբեջան անվանումը, որը ընտրվել է նոր պետության, նոր հանրապետության համար, սա ոչ այլ ինչ է, քան հարևան պարսկական նահանգի անվանում։ Ինչևէ, այս արձանագրումից հետո, սա բավական ուշագրավ հատված էր, դրա համար եմ ես նշագծել, այս նամակը դիմում է ինքը ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը մակագրում է ազգերի լիգայի մարմիններին, որպեսզի տան եզրակացություն, թե մենք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը ընդունում ենք մեր անդամ, այսինքն մենք ճանաչում ենք նրան միջազգայնորեն, թե չենք ճանաչում։ Ընդ որում հատուկ ուզում եմ նշել, որ ազգերի լիգան ի տարբերություն ՄԱԿ-ի ունեցել է պետության սահմաններ ճանաչելու լիազորություն։ Այս ուրեմն դիմումի վերաբերյալ ազգերի լիգայի 4-րդ և 5-րդ կոմիտեները քննում են հարցը եւ տալիս բացասական պատասխաններ։ Իմ ձեռքի տակ է գտնվում մասնավորապես ազգերի լիգայի 4-րդ կոմիտեի եզրակացությունը։ Ահա, դուք էստեղ տեսնում եք վերնագրված Ադրբեջանի Application of Azerbaijan for Admission to the League, Ադրբեջանի դիմումի վերաբերյալ։ Առավել ուշագրավ է այս փաստաթղթի եզրափակիչ հատվածը։ Ահա այս եզրափակիչ հատվածն է, որտեղ կոմիտեն նշում է, որ քննարկեցինք հարցը եւ չնայած նրան, որ Ադրբեջանը ներկայացրել է ըստ կարգի դիմումը, բայց իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած կոնֆլիկտների պատճառով ներկա հանգամանքներում Ադրբեջանը չի կարող անդամակցել ազգերի լիգային։ Սա էլ 5-րդ կոմիտեի եզրակացությունն է ազգերի լիգայի, որը ներկայացվել է տվյալ դիմումի վերաբերյալ։ Այս փաստաթղթերի հիման վրա ազգերի լիգան կայացրել է բացասական եզրակացություն եւ դիմումը յետ է վերադարձրել։ Այսինքն, վերադառնալով ձեր հարցադրմանը, այսօրվա Ադրբեջանը, հանդիսանալով դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը, ինքը արձանագրել է իր հրճակագրով եւ սահմանադրական ակտով, որ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը եղել է միջազգայնորեն չճանաչված պետություն եւ ինքը այսօր հանդիսանում է միջազգայնորեն չճանաչված պետության իրավահաջորդը։ Այստեղ եթե կարելի է դառնալով Պուտինի այդ հայտարարությանը, փաստորեն ձեր այս փաստաթղթերը գալիս են ասելու այն մասին, որ մենք գործ ունենք ոչ թե իրավական, հա, ծանրակշիռ փաստերի, այսինքն գործ ունենք ոչ իրավական գործընթացի հետ, ուղղակիորեն այդ հայտարարությունը զուտ քաղաքական շահերի դիրույթում է, երբ Պուտինը հայտարարում է, որ գլխավոր շտաբում պահված քարտեզների համաձայն եկեք իրականացրեք սահմանազատում։ Դա նաև օրենքի խախտում է Պուտինի կողմից նման հայտարարությունը։ Գիտեք, միջազգային իրավունքում մի քիչ օրենքի մասին խոսելը, այսինքն ոչ իրավական հայտարարություն, այո, այսպես կարող ենք ասել, այո, ոչ իրավական, եթե այսպես ձևակերպենք։ Հիմա ես ինչու մատնանշեցի երրորդ երկիր։ 1921 թվականին, ճիշտ 100 տարի առաջ, նույնպես երրորդ երկրի կուսակցական մարմնի ապօրինի որոշման արդյունքում Արցախը հայտնվել է խորհրդային Ադրբեջանի կազմում, եւ դա կրկին եղել է Ռուսաստանը։ Ես Ռուսաստանի նկատմամբ ամենևին որևէ բացական նախատրամադրվածություն չունեմ եւ առհասարակ որևէ պետության նկատմամբ, բայց ինձ հետաքրքրում է դելիմիտացիան եւ դեմարկացիան միջազգային իրավունքում, դրանք մի գործընթացներ են, որոնք իրենց ինձ ներկայացում են հետեւյալը։
դելիմիտացիան դա երկու պետությունների համար փոխադարձ ընդունելի քարտեզների հիման վրա սահմանա գծման, այսինքն գործընթացը, երբ որ դու եւ մյուս պետությունը ձեր համար ընդունելի քարտեզների հիման վրա նշագծում եք ձեր սահմանները, իսկ դեմարկացիան արդեն քարտեզներով նշագծվածը երկրի մակերևույթի վրա անց է կացնում սահմանազատում։ Սա երկու պետությունների միջև տեղի ունեցող գործընթաց է։ Որն է այստեղ Ռուսաստանի շահը, ինձ հետաքրքրում է օրինակ։ Երրորդ երկիրը ինչու է շահագրգռված այս հարցով։ Ունեք պատասխան։ Պատասխան չունեմ դեռ, դեռ չունեմ պատասխան, ճիշտ ասած։ Ես հիմա դրա համար ասացի երրորդ երկիր զուգահեռ տանելով 100 տարի առաջվա իրողությունների հետ։ Երրորդ երկիրը այն ժամանակ էլ միջամտեց եւ այսպես ասած հարցը չակերտավոր կարգավորվեց ի վնաս հայկականության, հայերի։ Իդեպ Պուտինը իր խոսքում նաև ասել է, որ այդ աշխատանքների ժամանակ սահմանների ճշգրտման պետք է լինեն զիջումներ, փոխզիջումներ։ Հիմա շատերը արդարացիորեն հարց են հնչեցնում հայկական կողմը, Հայաստանը, որն արդեն կորցրել է Արցախի 75%, այս իհարկե չեմ ուզում անգամ այդ կորցնել բառն ասել, այնուհանդերձ այս պահին մեր Արցախի 75%-ը գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, դրանից ավել էլին զիջումների մասին է խոսքը։ Սա ուղղակիորեն չի նշանակում, որ հրահանգվում է տարածքների զիջում նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն պետության տարածքներից։ Ուղղակիորեն մենք այդ փաստի հետ հիմա գործում ենք։ Չի կարելի բացառել նման քաղաքական հայտարարության տրամաբանությունը, բայց ես արձանագրենք, որ Արցախի Հանրապետության սահմանադրորեն համարգրված տարածքի ոչ թե 75%-ն է այսօր օկուպացված, այլ 84%-ը։ 9%-ը օկուպացված է եղել Ադրբեջան-Արցախեն առաջին պատերազմի արդյունքում։ Խոսքս մասնավորապես վերաբերվում է Շահումյանի շրջան եւ Արցախի Հանրապետության Մարտակերտի եւ Մարտունու շրջանների արևելյան հատվածները։ Հիմա դրան էլ գումարվել են 75%։ Այսինքն հանրագումարում այսօր Արցախի Հանրապետության սահմանադրորեն, կրկնում եմ, սահմանադրորեն ամրագրված տարածքի 84%-ը օկուպացված է։ Ինչ վերաբերվում է նշված զիջումներին, ես կարծում եմ, որ հայկական դիվանագիտությունը եւ ընդհանրապես Հայաստանը պետք է դրա մասին բարձրաձայնի, որ հայկական կողմը, որպես այդպիսինը, զիջելու ոչինչ չունի։ Մենք զիջելու որևէ տեղ չունենք։ Ճիշտ ասած, ինձ շատ նախ ասեմ, անգամ կներեք, պարոն Հասան Ջալալյան, անգամ չեն ասում, որ Հադրութը եւ Շուշին օկուպացված է։ Անգամ չեն ուզում ասել, որ Հայաստանը անվտանգության երաշխավորն է։ Ինչի մասին է խոսքը։ Գիտեք, կառավարության գործունեության ծրագրում ամրագրված է, որ Հայաստանը հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավորը, բայց թղթի վրա գրվածը մեկ բան է, իրական կյանքում բոլորովին այլ բան է։ Մենք տեսնում ենք, որ նույնիսկ այսօր Հայաստանը չի կարողանում իր անվտանգությունն ապահովի, դրա վառ ապացույցներն են Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում այսօր անօրինական թշնամական զորքերի ներկայությունը, որի դիմաց գրեթե արդեն 6 ամիս է հանրանում փաստորեն այ օտար թշնամական ուժերը, այո, թշնամական ուժերը գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Եվ դրա մասին բարձրաձայնել է գործող վարչակազմը, նաև Նիկոլ Փաշինյանը, բայց չգիտես ինչու Հայաստանը քայլեր չի ձեռնարկում, որպեսզի այս խնդիրը կարգավորի։ Երկրորդ, եթե դուք անվտանգության երաշխավորն եք Արցախի, ապա Արցախի Հանրապետության հրճակման 30-ամյակին, օրինակ, ինչու Հայաստանի բարձրագույն քաղաքական ղեկավարությունը չգնաց Արցախ։ Հարց եմ հնչեցնում ես. Ինչու դրանից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը, Հայաստանի արտգործնախարարը, Հայաստանի պաշտպանության նախարարը, օրինակ, չեն այցելում Արցախ։ Ինչ անվտանգության մասին ընդհանրապես խոսքը։ Այսօր Արցախի Հանրապետության սահմանադրորեն համարգրված տարածքից օկուպացված են Քարվաճարի, Քաշաթաղի, Ակնայի, Քաշունիքի, Ջրականի, Կովսականի, նաև ձեր կողմից հիշատակված Հադրութը եւ Շուշին, որոնք բոլորը, կրկնում եմ, բոլորը ենթակայ են դեօկուպացիայի։ Ես ուզում եմ այստեղ մի լուր մի տեղեկատվություն նաև տալ ձեզ։ Վերջերս լրահոսում ընթերցեցի մի շատ կարևոր, կարծում շատ հետաքրքիր է այդ հանգամանքը, որը դեռ այդպես չեմ նկատում, որ վերլուծվի։ Տեղի ունենում այս ընթացքում նաև Ռուսաստան-Ադրբեջան սահմանների սահմանագծում։ Չգիտեմ, նկատել եք այդ լրատվությունը։ Հիմա օրինակ ըստ իս, գուցե եւ հետաքրքիր է, կբացառեք թե ոչ, հնարավոր չէ դուք հարց եք տալիս, ես ուզում եմ ասացիք, ուզում եմ հասկանալ, թե Ռուսաստանը ինչ շահեր է, չէ՞, հետապնդում։ Հիմա բացի այն, որ կա Ղրիմի խնդիրը, չէ՞, շատերն են ասում Ղրիմը Արցախով փոխարինելու այսպիսի խնդրի առաջ ենք, գուցե կանգնած կամ կանգնած ենք արդեն, եւ հիմա կա նաեւ մյուս հարցը, իսկ գուցե այդ սահմանների ճշգրտման ընթացքում Ալիևը որոշակի տարածքներ նաեւ զիջում է Ռուսաստանին, ստանալով Ռուսաստանի համաձայնությունը Հայաստանի եւ Արցախի պարագայում, կա նման հանգամանք։ Հետաքրքիր է, չէ՞, այս պահին ընթանում է նաեւ ռուս-ադրբեջանական սահմանների սահմանագծում, եւ այստեղ շահերի
ստացում է ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական շահերի դիրույթում դարձալ հայտնվել է Գիտեք, մենք ուրեմն մեր ձեռքի տակ, այսպես ասած, ծանրակշիռ փաստեր չունենք այդպիսի արձանագրումանելու, բայց ամենայն դեպս, երբ որ Ռուսաստանի նախագահը հայտարարում է, որ պետք է արվեն փոխադարձ զիջումներ, սա չի կարող հենց այնպես ասվել։ Սրա տակ, այսինքն ինչ որ բան կա, ամենայն դեպս։ Դրան ծառայել չի ասել, հիշում եք ցավոտ զիջումների մասին, այո, սրա տակ հաստատ լինում է ինչ որ բան, այդ ինչ որ բանը ի վնաս մեզ է լինելու, բացարձակապես ի վնաս Ռուսաստանի չի լինելու։ Եվ ի վնաս Ադրբեջանի էլ չի լինելու, ես կարծում եմ, ամենան դեպս այս վարչակազմի պարագայում եմ կարծում Հայաստանի Հանրապետության։ Այսինքն, երբ որ Ռուսաստանի նախագահը խոսում է նման հայտարարության մասին, քանի որ մենք չունենք այսպես շոշափելի տեղեկատվություն այդ մասին, որի վրա հիմնվելով փաստ կարող ենք արձանագրել, մենք կարող ենք ասել, որ սրա տակ, այո, կա ինչ-որ բան, եւ չի բացառվում, օրինակ, ձեր կողմից առաջ քաշված տարբերակը, որ սա հնարավոր է, Ադրբեջանը տալիս է որոշակի տարածքներ Ռուսաստանին, Եվ դրա դիմաց ինքը Արցախից հայկական կողմից, այսպես ասեմ, մեծ իմաստով ստանում է իր ուզածը, իր ցանկալը։ Նաև Հայաստանը։ Չի բացառելի։ Այո, նաև Հայաստանը։ Այնինչ մենք հիմա տեսնում ենք զիջումների հետևից։ Այո, օրինակ դրա վառ ապացույցն է կրկնում է մեզ, որ ինչ գործ ունեն Ադրբեջանի, Ադրբեջան, ու օկուպանտ Ադրբեջանը ավելի ճիշտ, զինված ուժերի ներկայությունը ինչ գործ ունի։ Միջազգանորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, Գեղարքունիքի մարզում եւ Սյունիքի հատվածում։ Այսինքն ինչ հիմքով են նրանք գտնվում այդ տարածքում։ Այս օրերին շատ է քննարկվում Փաշինյանի խոստովանությունը, որը ձևակերպվեց այսպես խոստովանական ցուցմունք ազգային ժողովում վերջինս հայտարարել, չէ՞, որ ինքն է իր նախաձեռնությամբ որոշում կայացրել տալու Սյունիքի կովսական ու սանասարը։ Զորքերի հետ քաշման դրաման ինքն է տվել։ Ես կարծում եմ, գիտեք, Նիկոլ Փաշինյանի ընդհանրապես այդ հայտարարությունը դա շատ պետք է, այսպես ասած, աչալրջորեն պահվի, արձանագրվի նման ինֆորմացիաները, որովհետև գալու է ժամանակ, ես ուղղակի ներքին համոզմունքում եմ, որ հարուցված քրեական գործերում, գործի նյութերում դա պետք է անպայման արձանագրվի, եւ Նիկոլ Փաշինյանը որպես արդեն մեղադրյալ պետք է պատասխանատվության կանչվի իր այդ հայտարարությունների եւ դրանից բխող գործողությունների համար։ Իդեպ հայտարարում է, իբր թե դա արվել է խաղաղության համար, իբր թե կարող էր պատերազմ սկսել Ադրբեջանը, բայց փաստերը ամբողջությամբ իր հայտարարության դեմ են խոսում։ Հիմա ես դրա ի հակադրություն դրա ասեմ հետեւյալը. Նոյեմբերի 9-ից հետո է դա տեղի ունեցել, նոյեմբերի 9-ի իդեպ ստորագրումից հետո։ Այո, փաստաթղթում ամրագրված է, որ զինված ուժերը, կողմերի զինված ուժերը կանգ են առնում այնտեղ, որտեղ որ գտնվում են։ Հիմա եթե կանգ են առնում որտեղ որ գտնվում են, ինչու է տրվում հրաման գտնված տեղից հետ քաշվելու։ Այստեղ գիտեք ինչ, սրանք այնքան էլ, այսպես ասած, բարդ մասնագիտական հարցեր չեն, սրանք պարզ հարցեր են, որոնք պետք է տրվեն պարզ պատասխան, մեր հանրությունը պետք է տեղեկանա։ Հիմա այս իշխանությունը, որը ինքն է որոշում կայացնում եւ տարիս է տարածներ, հիմա ինչպես ակնկալենք, որ այս իշխանությունը չպետք է գնա նստի եւ Վլադիմիր Պուտինի, օրինակ, ասենք, ցուցումով, Ադրբեջանի պահանջով նստի եւ սկսի բանակցություններ ինչ որ քարտեզի շուրջ, որը բացարձակապես չի բխում մեր հայկական շահերից։ Իդեպ վերջին շրջանում ես արդեն իմ նախաբանի խոսքում էլ ասացի, որ քննարկվում են չէ տարբեր քարտեզներ եւ եղել են խորհրդային միության ժամանակ տարբեր քարտեզներ։ Այդ դուք հիմա ասում եք իրավական առումով չի կարող այդ գործընթացը լինել, որտեղ Ադրբեջանը իրավահաջորդը չէ խորհրդային միության, բայց մենք տեսնում ենք, որ մեծ պարտադրվում է, այսինքն մենք ուղղակիորեն գործ ունենք քաղաքական պարտադրանքի հետ։ Դա կլինի հիմա 26 թվականի քարտեզները, թե 70 կամ 80-ականներ, չգիտեմ, դա էլ է մեզ պարտադրվելու։ Հիմա ինչ պիտի անի, ինչ է ակնկալում այս իշխանությունը։ Ուրեմն ասեմ հետեւյալը, ուրեմն խորհրդային քարտեզների մասին, երբ որ խոսում ենք, նա խորհրդային միությունը գոյություն է ունեցել 67-70 տարի։ Նախ հարց է ցակում, խոսքը խորհրդային ո՞ր շրջանի քարտեզների մասին է։ Անկախ իմ իրավական մասով պարզաբանումից, բայց ենթադրենք, թե անդրադառնում ենք, ենթադրենք խորհրդային շրջանի քարտեզների։ Խոսքը ո՞ր թվականի քարտեզի մասին։ Օրինակ ես ունեմ խորհրդային շրջանի 1928 թվականի քարտեզ իմ համակարգչի մեջ։ Այդ քարտեզով ենք մենք խորհրդային միության մեծ ատլասից են դուրում դա վերցված։ Այդ քարտեզն է հիմք ընդունվելու, թե հիմք է ընդունվելու, ենթադրենք 1980 թվականի քարտեզը։ Ընդ որում ասեմ, որ 25-26 թվականներից սկսած մինչև 80 թիվ օրինակ, դրանից այդ ժամանակահատվածում, ինչքան որ, այսպես ասած, ժամանակը հոսել է 20 թվականից մինչև 80-ական թվականները, Հայաստանը խորհրդային Հայաստան, այնքան տարածքների կողմից մոտավորապես ըստ քարտեզագետների եմ արդեն հղումանում, մեր Վայոց ձորի տարածքի չափ տարածքի խորհրդային Հայաստանը կորցրել։ Ինչպես է դա տեղի ունեցել։ Խորհրդային Ադրբեջանում հայտնի է, որ ադրբեջանցիները ընդհանրապես լավ ոչխարապահներ են, նրանք ընդհանրապես դրանց մոտ միայն դա է լավ ստացվում, ոչխարապահություն եւ անասնագողություն, սրանց մեջ դրանք մասնագիտացած են։
İran Süleyman Anasunları belirle Hayastani Arota Bayrum, Arat Etrel Yevaylan, Yevda Tevele, Espes Tariner, Tasnam Yakner. Tira Oktagorçman Ujov, İnşor Mijamana Kahatvat Seto, Yefor Karteze Patrastel Arten, Sam Mekil Hayt Novele, Khortayn Azerbaycani Kazmum. Vorpes İrenz Arota Tevele. Mijder Petkev Nashel, Vorda İskazbana Yegele Khortayn Hayastani Taratsk. İnş Verabirme Nenan Te Aynu Amenayniv, İnş Akankalı Dersi İşkanutunic. Հիմա ես ուրեմն Ռուսաստանի նախագահի հայտարարությունների առնչությամբ հանդես եմ եկել բաց նամակով, դիմել եմ Ռուսաստանի, Ամերիկայի, Ֆրանսիայի նախագահներին, նվիալ տվյալ երկրների արտգործ նախարարներին եւ ԵՀԿ Մինսկի խմբի երանախագահներին, բաց նամակում հիմնավորել եմ, որ խորհրդային քարտեզները չեն կարող հիմք հանդիսանալ եւ ներկայացրել եմ հիմնավորումներ, ընդ որում իրավական եւ փաստաթղթային բնույթի այն ինչ որ հիմա ես ներկայացրեցի։ Բայց վերջում նշել հետեւյալը, եթե այնուամենայնիվ Հայաստանի իշխանությունը կստորագրի որևէ փաստաթուղթ, որը դեմ կլինի հայ ժողովրդի ազգային պետական շահերին, ուրեմն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նաեւ ես արդիվ ես տանում եմ բազմաթիվ նամակներ մեր հայրենակիցներից, թե Հայաստանից եւ թե արտերկրից, հայ ժողովուրդը դա չի ընդունելու։ Չի ընդունելու եւ դա չի լինելու խնդրի լուծում։ Հայ ժողովուրդը պետք է մտնի նաեւ խորհրդարան, այո, խորհրդարանի վավերացմանը։ Հիմա հայ ժողովուրդը չի ընդունելու, ինչպես որ չի ընդունել Արցախահայությունը 21 թվականի 1921 թվականի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի ապօրինի որոշումը եւ դրանից հետո 21 թվականից հետո բոլոր տասնամյակներում մինչեւ 88 թվականը ինքը պայքարել է անօրինական որոշման դեմ եւ վերջնարդյունքում հասել իր ուրեմն նպատակին, որ անօրինաբար փաստորեն Արցախը մտցվեց խորհրդային Ադրբեջանի կազմում։ Այս պարագայում էլ դա լուծում չի լինելու։ Գուցե դա թվացյալ լուծում լինի եւ Հայաստանի իշխանությունը ստորագրի, բայց դա չի լինելու հայ ժողովրդի կամքով եւ հայ ժողովուրդը դա չի ընդունելու։ Պան Հասան Ջալալյան, գիտեք, խնդիրը եւ ցավալին որն է, որ առ այսօր այս իշխանությունը, տեսեք, խոսում է Ադրբեջանը, ակտիվ պահանջում է, որ պետք է սկսել դեմարկացիայի այդ գործընթացը, նույնը երկ օր առաջ հայտարարեց Մարիա Զախարովան արտգործնախարարության ներկայացուցիչը Ռուսաստանի, որ շատ արագ պետք է սկսել այդ սահմանների խնդիրը հարցերը լուծել։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներին մեր լրագրողները հարց են ուղում արտգործ փոխ արտաքին գործերի փոխնախարարին, թե ինչ կարծիքի է այս հարցի հետ կապված, ունի կոնկրետ դիրքորոշում Հայաստանը, նա պատասխանում է, որ դեմարկացիայի գործընթացը ժամանակավրեպ է, այ երբ որ կգա բանակցային գործընթաց, կգնանք սեղանի մոտ, կարտահայտենք մեր կարծիքը։ Սա ինչ է նշանակում, այսինքն մենք հիմա չպետք է պատրաստենք, մենք հիմա չպետք է հայտարարենք, արտահայտենք նաև մեր դիրքորոշումը։ Ես ուզում եմ հասկանալ այս իշխանության կողմից բարբող քաղաքականությունը, մանևրում է, թե պարզապես ինքը ուղակի գտնված է, գտնվում է ճնշման տակ, ինչ կտան, դա էլ կհամաձայնվի եւ կստորագրի, ինչ կպարտադրեն, դա էլ կլինի Հայաստանի դիրքորոշումը։ Ինչ կարծիքի եք։ Ես կարող եմ հարցը բաժանել երկու մասի, ին պատասխան ավելի ճիշտ, մեկը, որ նրանք չունեն բավարար մասնագիտական պատրաստվածություն եւ կարողություն եւ չիմացության արդյունքում նման պատասխան են տալիս, եւ մյուսը հետեւյալն է։ Թողավեցին կները կամ մասնագետների, ասենք օրինակ ձեր նման մասնագետների քիչ են, այդպիսի մասնագետները, հավաքեն խորհուրդ հարցնեն, թե մեծամտությունից այն չափ կուրացած են, որ անգամ այս պահին դրա անհրաժեշտությունը չեն տեսնում։ Գուցե, գուցե։ Եվ երկրորդ պատասխանից երկրորդ մասը հետևյալն է։ Գուցե Հայաստանը, հայկական իշխանությունները, վարչակազմը որոշակի առումով գտնվում է կամ կարող է գտնվել ռուսական վարչակազմի ճնշման ներքո։ Մեղմ եք ասում որոշակի։ Այո, ես փորձեցի մեր ձևակերպումներ տամ, հաշվի առնելով երկու կարևոր հանգամանք։ Նախ, վերջին հաշվով Ռուսաստանի ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում իր բազայով հանդերձ, եւ մյուսը Ռուսաստանի խաղապահ ուժերի ներկայությունը ուրեմն Արցախում։ Սրանք լծակներ են որոշակի օր, որ կարող է անդրադառնալ 30 տարի այդ նույն լծակները եղել են Հայաստանում, բայց Հայաստանը երբեք չի եղել ստրկական հարաբերությունների մեջ։ Մենք խոսել ենք գործընկերային դաշնակցային հարաբերություններից, այսօր այս իշխանությունները բոլոր կողմերի համար ուղղակի իրենք ինքնուրույն գործող չեն, հա, սա է վախենալուն եւ մտահոգիչ է, երբ որ Պուտինն ասում է աշխատելու տեղ կա, նստեք սեղանի մոտ, դեմ առ դեմ աշխատեք, ես սարսափում եմ, որտեղ ես ուզում եմ հասկանալ, այս իշխանությունը իզորու է նստել սեղանի շուրջ եւ աշխատել Ալիևի հետ, բանակցել Պուտինի հետ, բանակցել Էրդողանի հետ, կա իրենք իզորու են դա անել, վախեցած, պարտված ստրկական մտածողությամբ հնարավոր է նստել բանակցություն։ Ընդհանրապես հնարավոր չէ, բայց եթե մարդը ունի կամք եւ գիտելիքներ, այո, հնարավոր է։ Ինքը կարող է նստել եւ բանակցել, թեկուզ եւ պարտված վիճակում։ Այստեղ պետք է ներկայացնել ուղղակի քո պետության ազգային պետական շահերը, որ սա դեմ է վերջին հաշվով։
Այսինքն այդ Ռուսաստանը նույնը, եթե սենց վերցնենք, ուրեմն դա կացնային դիվանագիտություն է համարվում, այսինքն նստեք, աշխատեք եւ այսպես իմպերատիվ ոճով մոտենալ հարցին։ Դե չէ, մենք մեղադրում ենք Ռուսաստանին, բայց այնքան էլ արդար չի այդ մեղադրելը։ Նորից եմ կրկնում, մենք ռազմա քաղաքական դաշնակցային հարաբերություններ ենք ունեցել երբեք չլինելով ստրկական հարաբերությունների մեջ։ Գիտեք ինչ, դա եղել է ուրեմն օրվա իշխանությունների պահվածքի արդյունքում, եթե օրվա իշխանությունները կարողացել են ներկայանալ։ Հիմա տեսեք, սիտուացիան, իրավիճակը նախորդ իշխանությունների գործունեության հետ համեմատելի չէ։ Այստեղ մենք այսօր ունենք պարտված պաստորեն վիճակում ենք գտնվում եւ ըստ երևույթին Հայաստանի իշխանությունը ելնում է այդ դիրքերից, բայց կրկնում եմ, դա որևէ նշանակություն չպետք ունենա։ Ուրեմն մարդը պետք է կարող տվյալ պարագայում Հայաստանի վարչակազմը պետք է հիմնվի իր մարդկային մասնագիտական ռեսուրսների վրա եւ ներկայացնի իր պետության շահերը։ Վերջինաշով որ շատ դեմ է իմ պետության շահերին եւ կապ չունի, մենք ունեցել ենք զախողում պարտություն, մենք այս քայլին չենք գնում օրինակ։ Կամ կարելի է նաեւ դիվանագիտության մեջ դա բավականին ընդունելի է, փորձել այսպես ձգել իրավիճակը, մանևրել։ Այո։ Չտարածված ուղի պատասխան, օրինակ, եթե դու չես կարողանում այնքան թույլ ես, այո, փորձել ձգել, մանևրել, օրինակ։ Ուհ։ Մի տարբերակ։ Շատ լավ, իդեպ ուղղակի այսպես հպանցիկ ուզում եմ նաև հիշենք, որ եթե խոսքը երբեմն լինում 70-ականների քարտեզների, չէ 80-ականների քարտեզների մասին, որտեղ բավական տխուր է պատկերը, մեր կտրել տվել են, ինչպես դուք շատ հետաքրքիր ճիշտ ներկայացրեցիք այդ հանգամանքը, պետք է գուցե նաև ռուսական կողմին հիշեցնենք պարզապես մեր գործընկեր պետությանը, որ այդ նույն ընթացքում Ղրիմը եղել է Ուկրաինայի մաս։ Այնպես որ սա էլ, եթե ունենանք խելացի բանակցող, բավական հետաքրքիր փաստերով իդեպ կլինեն։ Չէ, խելացի բանակցողը կրկնում եմ, պիտի ելնի այս փաստաթղթերի։ Ադրբեջանը խորթային Ադրբեջանի կապ չունի։ Հիմա ինչպես է պատահում, որ այդ քարտեզը դրվում է մեջտեղ։ Սա շատ բարձ հարց է։ Ինչ հետաքրքիր է, ինչ պիտի պատասխանեն օրինակ։ Ինչ պատասխան է տալու Ադրբեջանը։ Այսինքն, եթե հայկական կողմը մերժում է եւ առաջ է քաշում իրավական այս կարևոր փաստաթղթերը, գործընթացը կարող է նույնիսկ ամբողջությամբ փոխվել, իրավիճակ անգամ փոխվել։ Այո։ Գիտեք ինչ, ես ընդհանուր առմամբ դուք մի փաստ մատնանշեցիք։ Ես ընդհանուր առմամբ այսպես մեծ խորապատկերում ասեմ։ Հայկական դիվանագիտության ձեռքին բազայում կա զորեղ փաստեր եւ փաստարկներ։ Ուղղակի այդ զորեղ փաստերը եւ փաստարկները պետք է մասնագիտական մակարդակում վերլուծվի եւ մասնագիտական պատրաստվածություն ունեցող համապատասխան պաշտոնյաները պետք է դրանք դարձնեն բանակցային առարկա։ Ես կրկնում եմ այդ մեկ դատողությունը։ Հերիքի ասել դուք հանդիսանում եք, օրինակ ես ինքս այդպիսի հարց կբարձրացնեմ։ Դուք հանդիսանում եք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ինչպես եք մեջտեղ բերում խորթային Ադրբեջանի քարտեզը։ Մի հատ ինձ շատ հետաքրքիր է դա, ինչ պիտի պատասխանի ուրակ իմ դիմաց նստած է ենթադրենք մի ադրբեջանցի պաշտոնյա, ինչ պիտի ասի։ Դուք արտվել եք, մենք հաղթել ենք ուժի ուժով, ինչ կուզենք կանենք։ Կարծում եմ այսպիսի հերթական ցինիկ պատասխաններից մեկը կհնչեցնի Ալիևը, որին որևէ կերպ ոչ մի պատասխան չի արձագանք իրենում այդ նման դեպքերում Հայաստանը պետք է դադարեցնի ընդհանրապես մասնակցությունը, դելիմիտացիա եւ դեմարկացիա կոչվող գործընթացում։ Շատ լավ, ամփոփենք ցինկ այս հատվածը, հիմա շատ կարևոր մյուս հարցը կուզեմ, հարցին կուզեմ անդրադառնալ։ Մեր որոշ քաղաքական շրջանակներում, պարոն Հասանջալալյան, հաճախ է ասվում, որ մակում միջազգայնորեն ճանաչված են Ադրբեջանի սահմանները, շեշտում են, դա այսպես շատ կարևոր ձևով, իդեպ ասեմ, որ սա ադրբեջանական, ավելի շատ Ադրբեջանի կողմից հաճախ շեշտադրվող հանգամանք է։ Նախ կուզեմ տեղեկացնեք մեր քաղաքական եւ հանրույթին եւ առհասարակ մեր ժողովրդին, արդյոք Ադրբեջանի սահմանները ճանաչված են ՄԱԿ-ի կողմից թե ոչ, ՄԱԿ-ը իրավունք ունի ճանաչելու պետությունների սահմանները թե ոչ, հետո արդեն հաջորդ հարցերին կանցնենք, խնդրեմ։ Ուրեմն ես այս հարցի մասին շնորհակալ եմ այս առիթի համար, ես ուզում եմ հանգամանորեն խոսել եւ փաստաթղթավորված խոսել, խոսքս որպեսզի առարկայական լինի։ Ուրեմն սա այս վարչակազմի բնորոշ չէ Հայաստանի Հանրապետության առանձին պաշտոնյաների կամ ընդհանուր առմամբ։ Ես իմ նույնիսկ խորհրդարանում աշխատելու տարիներին այն ժամանակ էլ առիթներ ունեցել եմ տարբեր պատգամավորների, պատասխանատու պաշտոնյաների հետ խոսելու, նրանց մոտ կա հետևյալ ընկալումը եւ ըմբռնումը։ Ադրբեջանը ճանաչված է ՄԱԿ-ի կողմից եւ փաստորեն դա է, որ խոչընդոտում է եւ խնդիր է այստեղ, փաստորեն Արցախը ճանաչված է Ադրբեջանի կազմում։ Ուրեմն ես հիմա ծանրակշիր փաստերով, իրավական փաստերով բացահայտելու եմ այդ սուտը եւ կեղծիքը, որը 2003 թվականից սկսած շրջանառության մեջ է դրել օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը։ Ուրեմն բանը հետեւյալն է, որ եկեք տեսնենք
Մակի փաստաթղթերը վկայակոչելով, տեսնենք արդյոք Մակը առհասարակ իրավունք ունի ճանաչելու պետության տարածքային ամբողջականություն կամ քննարկելու պետության սահմաններ, եւ երկրորդ, արդյոք Մակը ճանաչել է Ադրբեջանի սահմանները թե ոչ։ Ուրեմն պետությունը Մակին անդամակցելու կարգը սահմանված է երեք հիմնական փաստաթղթերում։ Դրանք են Մակի կանոնադրությունը, Մակի անվտանգության խորհրդի կանոնակարգը եւ Գլխավոր Ասամբլեայի կանոնակարգը։ Ինչ է նշված այդ փաստաթղթերում։ Մեր քննարկվող հարցին վերաբերելի հատվածով մասով ասեմ հետևյալը։ ՄԱԿ-ի կանոնադրության 4-րդ հոդվածում ես մեջբերում եմ ուղղակի, որպեսզի խոսքս առարկայական լինի։ Նշված է հետևյալը առաջին մասում։ Միավորված ազգերի կազմակերպության անդամությունը բաց է մյուս բոլոր խաղաղասեր պետությունների համար, որոնք կստանձնեն սույն կանոնադրությունը բովանդակող պարտավորությունները եւ կազմակերպության կարծիքով կարող են եւ կամենում են կատարել այդ պարտականությունները։ Տեսեք, կա այստեղ որևէ սահմանների մասին խոսք թե ոչ։ Մենք չենք լսում այստեղ որևէ սահմանների մասին խոսք։ Երկրորդ մասով, 4-րդ հոդվածի երկրորդ մասով սահմանվում է հետևյալը։ Միավորված ազգերի կազմակերպությունը անդամակցելու ցանկացած նման պետության ընդունելություն իրականացվում է Գլխավոր Ասամբլեայի որոշմամբ անվտանգության խորհրդի երաշխավորությամբ։ Պետությունը ՄԱԿ-ին անդամակցելու կարգը արդեն, այսպես գործադիր իմաստով, կիրառական իմաստով, սահմանված է անվտանգության խորհրդի կանոնակարգով եւ Գլխավոր Ասամբլեայի կանոնակարգով։ Անվտանգության խորհրդի կանոնակարգի 58-րդ հոդվածում նշվում է հետեւյալը. ցանկացած պետություն, որը ցանկանում է դառնալ ՄԱԿ-ի անդամ, դիմում է ուղարկում գլխավոր քարտուղարին։ Տեսեք դիմումի նկարագրությունն ինչի ասում։ Դիմումը պետք է պարունակի պաշտոնական փաստաթղթի տեսքով կազմված հայտարարություն այն մասին, որ այդ պետությունը ընդունում է կանոնադրության մեջ ներառված պարտավորությունները, մեջբերման ավարտը։ 60-րդ կանոնի համաձայն անվտանգության խորհուրդը որոշում է, թե իր կարծիքով այն պետությունը, որը հայտ է ներկայացրել, հանդիսանում է արդյոք խաղաղասեր եւ արդյոք նա ցանկանում է եւ կարող է կատարել կանոնադրության մեջ ներառված պարտավորությունները եւ համապատասխանաբար արժե արդյոք երաշխավորել այդ պետությունը անդամակցելու կազմակերպությանը, մեջբերման ավարտը։ Ուրեմն, ինչպես դուք տեսաք եւ մեզ դիտողները տեսան եւ լսեցին, որևէ արձանագրում, պահանջ չկա այն մասին, որ անհրաժեշտ փաստաթղթերի հետ միասին պետք է ներկայացնեն տվյալ պետության քարտեզը, սահմանների մասին որևէ խոսք չկա։ Հիմա եթե անվտանգության խորհուրդը տալիս է դրական երաշխավորություն, այսինքն որոշում է, որ այս պետությունը խաղաղասեր է, կարող է եւ ցանկանում է կատարել ՄԱԿ-ի կանոնադրության մեջ ամրագրված պարտավորությունները, նա այդ երաշխավորությունը տեղի ունեցած ամբողջական քննարկման հետ միասին ուղարկում է Գլխավոր Ասամբլեայի։ Գլխավոր Ասամբլեան քննարկում է այդ երաշխավորությունը եւ տեսեք, թե ինչ է արձանագրված Գլխավոր Ասամբլեայի կանոնակարգի 136-րդ կանոնի մեջ։ Եթե անվտանգության խորհուրդը երաշխավորում է դիմումատու պետության անդամակցությունը, ապա Գլխավոր Ասամբլեան քննարկում է, թե հանդիսանում է արդյոք դիմումատուն խաղաղասեր պետություն եւ արդյոք նա կարող է եւ ցանկանում է կատարել կանոնադրությամբ նախատեսված պարտավորությունները, մեջբերման ավարտը։ Այսինքն, վկայակոչված փաստաթղթերը պարզորոշ ցույց են տալիս, որ ՄԱԿ-ը որևէ ձևաչափով իրավասություն չունի քննարկելու որևէ պետության, դիմումատու պետության սահմանները կամ նրա տարածքային ամբողջականությունը վերաբերող որևէ հարց։ Այստեղից հետևություն՝ միավորված ազգերի կազմակերպությունը որևէ ձևաչափով չի քննարկել Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կամ նրա սահմանները ճանաչող որևէ հարց։ Փաստաթուղթը, որի մասին ուզում եմ ես հիմա վկայակոչել, դա Ադրբեջանի Հանրապետության նախագահի Այազ Մութալիբովի նամակն է 1992 թվականի հունվարի 14-ին, երբ նա դիմել է ՄԱԿ-ին անդամակցելու խնդրանքով, գրավոր դիմել է գլխավոր քարտուղարին, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ Այս փաստաթուղթը մի քանի լեզվով այժմ տեղադրված է ՄԱԿ-ի կայքում եւ ցանկացած ոք կարող է ճանոթանալ դրան։ Բնօրինակը անշուշտ անգլերենով է եւ ես այստեղ նշագծել եմ հատուկ հատվածներ։ Հետաքրական է նամակում հետեւյալ ձևակերպումը. դիմելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, տեսեք ինչ է ասում Ադրբեջանի նախագահը։ Ադրբեջանը վերականգնել է իր անկախությունը, որից երկիրը զրկվել է 1920 թվականի ապրիլին։ Սա էլ մի լրացուցիչ փաստ է առայն, որ Ադրբեջանը չի կարող օգտագործել խորթային քարտեզները։ Այսինքն, իրավահաջորդը չէ ՀՀ-ը։ Այո, ինքը ցույց է տվել, որ ինքը չի հանդիսանում Ադրբեջանի խորթային Ադրբեջանի իրավահաջորդը, եւ ինքը հանդիսանում է դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Հիմա վերադառնալով անդամությանը ՄԱԿ-ի, որևէ արձանագրում չկա, թե ինքը ունի այսպիսի տարածքներ, տարածքները հետևյալն են, քարտեզ կա եւ այլն։ Ես մի առիթով հանդիպեցի մոտ Այազ Մոդալիբովի մի հարցազրույցի, որտեղ ինքը ստեց առայն, որ ես եմ դիմել, այո, եւ նաեւ քարտեզներ եմ ներկայացրել եւ այլն։ Ես պատասխանը տամ հետևյալ ձևով. եթե նույնիսկ նա ներկայացրել է քարտեզներ, այդ քարտեզները որևէ ձևով չեն ենթարկվել քննության ՄԱԿ-ի կողմից։
Մարտի բանաձևը ընդունվել է 1992 թվականի մարտի 2-ին, որտեղ նշված է պարզապես. Հիմք ընդունելով անվտանգության խորհրդի երաշխավորությունը, Ադրբեջանը ընդունվում է ՄԱԿ-ի անդամ։ Այսքանով ավարտվել է, այսինքն, բայց այդ թվականին արդեն Արցախը դուրս էր եկել Ադրբեջանի կազմից։ Հիմա ես հիմա ասեմ, իմ միտքը, դուք հիմա հնարավորություն տվեք, ես միտքս ավարտեմ։ Երբ որ Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ 92 թվականի մարտի 2-ին, Արցախի հանրապետությունը արդեն ուղիղ 6 ամսվա, կրկնում եմ, ուղիղ 6 ամսվա անկախ պետություն էր։ Այո։ Դուք որ ասացիք 92, ես արդեն միանգամից ֆիքսեցի դա, որ սեպտեմբերի 2-ին անկախության հռչակագիր, իսկ մարտի 2-ին Ադրբեջանը ընդունվում է ՄԱԿ, այսինքն 6 ամսյա ժամկետը, 6 ամիս Արցախ արդեն եղել է անկախ հանրապետություն։ Հետևաբար, եթե անգամ նա կարող էր ՄԱԿ-ը ճանաչել, ուրեմն առանց Արցախի։ Հետևաբար, եթե նույնիսկ համարենք, այո, այո, հաշվի առնելով ՄԱԿ-ի բանաձևը, Ադրբեջանի ՄԱԿ-ի անդամ ընդունելու մասին 92 թվականի մարտի 2-ին, կարող ենք պնդել, որ Ադրբեջանը ՄԱԿ-ի անդամ է դարձել առանց Արցախի հանրապետության։ Այո։ Միանշանակ։ Փաստն այնքան հզոր է, այնքան ուժեղ է։ Ես ուղղակի զարմացած եմ, որ ոչ ներկայիս վարչակազմը Հայաստանի Հանրապետության, ոչ նախորդ վարչակազմերը այս հարցերը չեն դարձրել արձարծման եւ քննարկման առարկա։ Եվ այսօր էլ, գիտեք, ցավալին հենց այն է, որ այս իրավիճակում եւս կան որոշ քաղաքական գործիչներ, ուժեր, անձիկ, ովքեր անընդհատ շեշտում են այն հանգամանքը, որ ՄԱԿ-ի կողմից ճանաչված է իբր թե Ադրբեջանի սահմանները տարածվել։ Ուրեմն այդ պաշտոնյաները իրենց շատ մեղմ եմ ձևակերպում ուղղակի, եթերում ենք նորմատիվային բարապաշարը պահպանելու տեսանկյունից եմ հանդես գալիս եւ կմնամ այսպես բանի մեջ։ Չիմացության պատճառով ջուր են լցնում օկուպանտ Ադրբեջանի ջրաղացին։ Այո, եւ դա նրա թեզն է փաստորեն, եւ այստեղ պետք է նաեւ ասենք հետեւյալը, որ ես ուզում եմ անգամ սա շեշտել, որ վերջին ընթացքում պատերազմից հետո ասում եմ ՄԱԿ-ը ճանաչել, եթե քանի որ ՄԱԿ-ը ճանաչել է Ադրբեջանի սահմանները, դա էր պատճառը, տեսեք ինչ է ասվում, որ 44-օրյա պատերազմի ընթացքում միջազգային հանրությունը, տարբեր արևմտյան երկրներ ավելի пассив եղան, միջազգային կառույցները ավելի пассив եղան, որովհետև ՄԱԿ-ը ճանաչել է ժամանակին Ադրբեջանի սահմանները։ Եկեք սրան էլ էլի անդրադարձեք։ Այսինքն, այստեղ ձեր մեկնաբանությունից դուրս է գալիս, որ բացարձակապես դա դրա հետ պետք է որ կապ ունենա։ Ամենևին ոչ թե պետք է որ կապ չունենա, այլ ուղիղ իմաստով կապ չունի։ Այո։ Տվյալ պաշտոնյան, ով էլ որ ասել է, ինձ չի հետաքրքրում անձը, իր չիմացությունն է ի ցույց դրել։ Դրա համար պետք է նստել կարդալ, պատրաստվել եւ ոչ թե փողոցից գալ դառնալ ազգային ժողովի պատգամավոր կամ զբաղեցնել նախարարի կամ այլ պատասխանատու պաշտոն։ Մարդը պետք է անցալ նի ճանապարհ, որպեսզի տիրապետի գոնե իր բնակավարին, իրեն վստահված բնակավարին։ Բայց այստեղ նաեւ կուզենայի հետեւյալին անդրադառնանք, մենք հաճախ ենք այսպես հրապարակվել են նաեւ լրատվական հոսքում եղել է այն շեշտադրումները, որ Ադրբեջանը Թուրքիան իրենց շատ կարևոր ինչ որ այսպես հումանիտար երևի բնապահպանական ծրագրերին ՄԱԿ-ի ծրագրերին իրենք ֆինանսավորել են։ Եվ դա պատճառ է դարձել, որ ՄԱԿ-ը այսպես շատ բարի աչքով նայի, այսպես ասեմ, հա, ոչ քաղաքական բարապաշարով ասեմ, բարի աչքով նայի այդ երկու պետություններին, լոյալ վերաբերվի։ Եվ հիմա դուք նկատում եք, որ առհասարակ միշտ է Ադրբեջանը օրինակ ցանկացել Միսկի համանախագահողների ձևաչափից պոկել, տանել դեպի ՄԱԿ Արցախյան խնդրի լուծումը այնտեղ տեսնելով, կամ հաճախ նաև հիմա էլ օրինակ պարտադրում է սեպտեմբերի 24-ին, եթե ես չեմ սխալվում, հայտարարեց, կոչ արեց ՄԱԿ-ի անդամ երկրներին չհամարցակվել տալ Ղարաբաղի անունը, Լեռնային Ղարաբաղ որպես այդպիսին գոյություն չունի, ինքը լուծել է այդ հարցը։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում, ՄԱԿ-ի դաշտում նա բավական այսպես համարցակ է իրեն զգում, որտեղ նաև այդ ֆինանսներով պայմանավորված։ Ընդհանրապես ՄԱԿ-ի վերաբերյալ այդպես մի հիացական կարծիքի չեմ, ասեմ ասես ուղիղ այսպես ասեմ, ինչ վերաբերում է Ադրբեջանի, օկուպանտ Ադրբեջանի կամ Թուրքիայի նրա աջակից գործելավոճին, ընդհանրապես դուք վստահ են, որ գիտեք, նրանք իրենց գործելավոճում մշտապես աչքի են ընկել եւ պատմությունը ունի արձանագրումներ իրենց հարցերը լուծել կաշառատվությամբ։ Սա նոր բացահայտում չէր, սա իրենց մոտ դա այսպես նորմա է գործելու։ Այո, այո, այո։ Նրանք իրենց հարցերը լուծում են կաշառատվությամբ։ Հիմա ես նույնիսկ չեմ բացառում, որ ռուս-ադրբեջանական փոխհարաբերություններում կաշառքը կարող է ունենալ իր դերը։ Ուղղակի սա մի գործընթաց է, որը սովորաբար այսպես լայն աչքից հեռու է կատարվում եւ մենք չենք կարող պնդում անել այդ ուղությամբ, բայց իրենց գործելավոճը հաշվի առնելով Ադրբեջանի նկատիում եմ, իրենք կարող են եւ գրեթե միշտ հարցերը կարգավորել են կաշառատվությամբ, որտեղ տեսել են, որ իրենք չունեն
օբյեկտիվ օրենք չունեն փաստեր եւ փաստարներ իրենց նպատակին հասնելու, դիմել են շատ փորձված մեթոդին։ Այո։ Եվ դա այսպես իրենց նորմն է եւ աշխատել է։ Աշխատել է։ Եվ գուցե նաեւ հենց դա է պատճառը, որ նույն խաղաղարար, այսպես ասեմ, հա, ՄԱԿ-ը որևէ կերպ չանդրադարձավ 44-րդ պատերազմի ժամանակ հանցագործություններին, ադրբեջանա-թուրքական տանդեմի ռազմական հանցագործություններին, խաղաղ բնակչության դեմ, այսօր էլ մենք չենք տեսնում ռազմագերիների հարցում նրանց որոշակի ակտիվություն։ Սա էլ չէ, ցույց է դնում արդեն ինչ հարաբերությունների մասին է։ Ուրեմն ձեր ասածը եւս մեկ անգամ գալիս է լրացնելու այն, որ երբ որ օկուպանտ ադրբեջանը 44-րդ պատերազմում արցախահայության նկատմամբ կիրառեց massայական ոչնչացման զենք, նկատի ունեմ ֆոսֆորը, քար լռություն էր, ՄԱԿ, Եվրախորհուրդ, չգիտեմ, տարբեր միջազգային կառույցներ, ատյաններ, սա նշանակում է, այո, չի կարելի բացառել, որ Ադրբեջանը հարցերը չակերտավոր կարգավորել էր իրեն հարազատ ոչով, այսինքն կաշառատվությամբ։ Ես մի հետաքրիր բան երեք նկատեցի, որ Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչները իրենց տարբեր պահանջատիրության այդ դրսևորումները, դա օրինակ Հայաստանից ինչ են պահանջում, իրենց նախապայմանները, տարածքները, տարածքային ամբողջականությունը ճանաչեք, Արցախը մեզ զիջեք, ձեր տարածքներից տվեք, մինչև Երևան են գնում եւ այն, այս ամբողջ փաթեթը իրենք տեղավորում են, ձևակերպում են հետեւյալ կերպ, որ ինձ բոլոր քայլերը արվում են միջազգային իրավունքի նորմերի համապատասխան։ Սա շատ հետաքրքիր մի երևույթ է, ես երեք նաեւ նկատեցի, որ այդ մասին օրինակ բարձրաձայնել է եւ բարձր այնում է Ալիևը եւ երեք խոսել է արտգործնախարարը, ասելով, հայտարարելով, թե մենք անգամ, տեսեք ինչ է ասում, պատերազմը միջազգային իրավունքի հարթության մեջ ենք իրականացրել եւ հետաքրքիր նաեւ մի բացահայտում Բայրամով փաստորեները խոստովանել է, որ իրենք են եղել պատերազմ հրահրողը եւ ձևակերպել է այսպես, հարցակողական օպերացիա սկսեցինք, որտեղ լծվել էր բաժակը, այսինքն խոստովանում է, որ իրենք են եղել ադրբեջանի ի վրա հարցակում գործողը։ Սա կուզենայի անդրադառնալ այս ամենին հետևյալ առումով, եւ աշխարը, այդ նույն միջազգային հանրությունը շատ հանգիստ լսում եւ ընդունում է, որ իր ագրեսիան, իր հարցակողական գործողությունները, իր ֆոսֆոր թափելը խաղաղ բնակիչների վրա, փաստորեն այս բոլորը Ադրբեջանը ներկայացնում է որպես միջազգային իրավունքով արված գործողություն։ Հիմա ես դրան նորից հակադարձելու եմ փաստարկված, նորից փաստով։ Ադրբեջանը ստորագրել է Հելսինկիյան եզրափակիչ ակտը, որի երկու սկզբունքները հետևյալներն են։ Մի քանի սկզբունք, կարծեմ 10 սկզբունք, եթե իմ հիշողությունը ինչ-ի դավաճանում, երկու սկզբունք ենք խախտել են։ Այո, բայց հիմա մեր քննարկման թեմային վերաբերելի մասով երկու սկզբունք կոպտագույն խախտում է իրականացրել։ Ուժ կամ ուժի սպառնալիք չկիրառելու մասին, երկրորդ սկզբունք, եւ հինգերորդ սկզբունքը՝ վեճերի խաղաղ կարգավորման մասին սկզբունքը։ Հիմա հարց. Այս երկու սկզբունքները խախտել են։ Ո՞վ պետք է Ադրբեջանին կանչի պատասխանատվության։ Ոչ Մինսկի խումբն է կանչում, ոչ ՄԱԿ-ն է, չգիտեմ, ՄԱԿ-ը ունի այդ իրավասությունը, թե ոչ։ Հիմա տեսեք, ուրեմն այստեղից հետևություն։ Աշխարհում գործում է ուժի օրենքը։ Այո։ Բոլոր դեպքերում մենք, այո, պետք է պատրաստ լինենք, փաստաթղթավորված եւ այլն մեր զինանոցում ունենանք, բայց աշխարհում գործել է եւ գործում է ուժի օրենքը։ Հիմա մնում է, որ ուղղակի ունենալ Ուղղակի հայրենի կառավարություն, հայրենի իշխանությունը, հայրենի վարչակազմը պետք է իրականացնի ազգային պետական շահերը սպասարկելու քաղաքականություն։ Ես կարաչարկեմ անդրադառնանք նաև մեր եթերաժամանակը մոտենում է ավարտին, բայց 3+3 ձևաչափ շատ կարևոր քննարկումների դաշտում է այս հանգամ ձևաչափը հայտնվել։ Հիշենք, թուրքական ձևաչափ է սա, ծրագիր է սա, որը դեռ 2008 թվականին Թուրքիան սկսեց շրջանառել, սակայն այդ ընթացքում մերժվեց եւ անտեսվեց, պարզապես կարելի ասել, ժամանակին Ռուսաստանի կողմից, Իրանի կողմից, սակայն այսօր մենք տեսնում ենք, որ այս ձևաչափով հետաքրքրված է եւ մեր ռազմավարական դաշնակից պետությունը Ռուսաստանը, եւ ուղղակի նաեւ իրազեկելու համար մեր հեռուստադիտողին ասեմ, որ այստեղ գործը խոսքը վերաբերում է Ռուսաստան, Իրան, Թուրքիա մի կողմից, Հարավային Կովկասի 3 հանրապետություններ, Հայաստան, Ադրբեջան, Վրաստան մյուս կողմից, 3+3 ասվածը այս ձևաչափն է, հայտարարում են Ռուսաստանը, անգամ Իրանը արդեն դրական կարծես վերաբերմունք է արտահայտում, ինչի հետ մենք գործ ունենք եւ սա որքանով է վտանգավոր մեզ համար եւ ինչ շեշտադրումներով պետք է հայկական կողմը հանդես գա, խնդրեմ։ Ուրեմն այս ձևաչափի մասին վերջին շրջանի, վերջին այսպես հատվածում նկատի ունեմ 1-1.5 տարին, առաջին անգամ հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն 2021 թվականի հունվարի 29-ին,
Ստամբուլում իր իրանցի պաշտոնակցի գործընկերոջ հետ Մուհամմադ Ջավադ Զարիֆի հետ հանդիպման ժամանակ։ Եվ տեսեք ինչի ասում, ես իր խոսքն եմ ուզում մեջբերել, Թուրքիայի իշխանությունները ծրագրում են ընդլայնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը ձևավորելով 3+3 ձևաչափ։ Ինչ է սա նշանակում։ Ձևակերպումից ակնհայտ է, որ այս ձևաչափը ձևավորելով իրենք նպատակ ունեն դերակատարություն ունենալ Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի մեջ։ Ինչու է իհայտ եկել այս գաղափարը ընդհանրապես։ Բանն այն է, որ տարիներ շարունակ, դերևս 2020 թվականից առաջ, վերջին 5-6 տարիների ընթացքում օկուպանտ Ադրբեջանի իշխանությունները, մասնավորապես օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամը եւ տարբեր տրամաչափի պաշտոնյաներ առավել հաճախ, բայց առավել նվազ չափով Թուրքիայի իշխանությունները հայտարարել են, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի ձևաչափը վերանայելու կարիք կա։ Պետք է ընդլայնել, երբեմն նաև ասել են, որ Թուրքիան էլ պետք է ներկայացված լինի այդ կազմում եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս ձևաչափը գալիս է իր տակ ունի վտանգ Հայաստանի համար Մինսկի խմբի ձևաչափը փոխարինելու վտանգ։ Այստեղ մեր հայրենի իշխանությունները պետք է ամենայն զգուշավորություն ցուցաբերեն։ Ես քիչ առաջ անդրադարձա, եթե հնարավորությունը չկա ուղիղ մերժելու, գոնե իրականացնել, այսպես մանևրելու քաղաքականություն։ Բայց մեկ ամիս առաջ ես տեսա, ուրեմն Հայաստանի արտաքին գործերի նախարարի հարցազրույցը իրանական Իրնա լրատվական գործակալությանը, որտեղ անդրադառնալով հարցին, թե ինչ վերաբերմունք ունի Հայաստանը 3+3 ձևաչափի վերաբերյալ, նա մասնավորապես ասել է հետևյալը. Ձևաչափը պետք է լինի ամբողջական եւ ներառական, եւ երկրորդ, այն պետք է հիմնվի դրանում ներգրավված բոլոր պետությունների միջև փոխհարաբերություններում դրական միտումներ մատնանշող զարգացումների վրա։ Հակառակ պարագայում դա կարող է հանգեցնել պետությունների երկկողմ հարաբերությունների մարդա խնդիրների տեղափոխմանը բազմակողմ ձևաչափ եւ այլն։ Կարծում եմ, այստեղ որոշակիորեն ոչ այդքան լայն զանգվածներին հասկանալի մի տեսակ ձևակերպում է, բայց կարելի է սա դիտարկել ըստ ինձ ձգելու կամ մանևրելու քաղաքականության մեջ, որովհետև Հայաստանը ուղիղ իմաստով ոչ չի ասում այս ուրեմն ձևաչափին, բայց նաև այո չի ասում։ Այդ գործողությունները կարծես այս ձևակերպումից հակված են, որ ուզում է, որ այո, բայց այս ձևակերպումը Ադրբեջանամետ այդ դիվանագիտություններում տեսում եք, չէ՞, Փաստինյանը նա պաստ այս 3+3-ին է։ Բայց ես վերցնում եմ այս ուրեմն փաստը, որը ասել է արտաքին գործերի նախարարը Հայաստանի, եւ սա նշանակում է, որ հայկական կողմի այդքան էլ սրտով չէ այս ձևաչափը։ Այստեղ շատ կարևոր բան ասեցիք, հակասություն կա, պարոն Հասանջարարյան, եթե կառավարությունը հանձին Նիկոլ Փաշինյանի իր գործողություններով գոնե, եթե ուղղակիորեն չի ասում 3+2-ին կողմենք, չեն ասում, պարզ է, բայց իր գործողություններով ի նպաստ քայլեր է անում, որը հենց տեղավորվում է այդ ձևաչափի տրամաբանության մեջ, ապա մենք տեսնում ենք արտգործ նախարարության կողմից ուղիղ հայտարարություն, որ օրինակ Արցախյան խնդիրը միայն եւ միայն պետք է քննարկվի կամ շարունակվի բանակցային գործընթացը միայն Մինսկի խմբի համանախագահողների այդ հովանու ներքո։ Այսինքն Հայաստանը այսօր պետք է հստակ ասի, կամ, հա, իր արժիվ դրված է, կամ մենք 3+3-ում ենք, կամ մենք Մինսկի խմբում ենք, եւ եթե մենք հիմա չենք հստակ ասում, մեզ պարտադրելու են։ Ուրեմն ի պատասխան դրան ասեմ հետեւյալը։ Ես ընդհանրապես կողմ եմ, որպեսզի Հայաստանի վարչակազմը վարի կանխատեսելի քաղաքականություն, որովհետեւ դա միշտ ավելի, այսպես ասած, արդյունավետ եւ օգտակար է լինում քո միջազգային գործընկերներիդ համար եւ նաեւ քո հայրենակիցների, քո Հայաստան քաղաքացիների համար։ Ինքը այո, պետք է կողմնորոշված ասի, բայց ես կարծում եմ, որ բոլոր դեպքերում Հայաստանի իշխանությունները շեշտադրումը պետք է անեն ոչ թե այս 3+3-ի վրա, կրկնում եմ, սա վտանգավոր եմ ես համարում, այլ մշտապես պետք է ամենահարմար ու անհարմար առիթներով շեշտադրումը կատարեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը ակտիվացնելու վրա։ Սակայն նույնիսկ կամ իրավիճակ պատկերացնենք, եթե այնուամենայնիվ Հայաստանը ստիպված է ճնշման տակ է այլ ուժերի կողմից կամ չգիտեմ ում կողմից այս ձևաչափը պետք է ընդունի, ապա ես այսպեսի մի գաղափար կարող եմ առաջարկել, ուրեմն Հայաստանի վարչակազմը պետք է հայտարարի, որ շատ լավ, Հայաստանի Հանրապետությունը կողմ է մեկ պայմանի պարագայում, 3+3 = 1, որն է այդ մեկը, այդ մեկը Արցախի Հանրապետությունն է, Արցախի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչը եւս պետք է անդամակցի այս ձևաչափին։ Սա է իմ առաջարկությունը, եթե Թուրքիան առաջարկում է 3+3, ես էլ առաջարկում եմ 3+3+1։ Այո, եթե այս ձևաչափում ինձ կհակադարձեն, ու ինձ ասելով նկատի ունեն պայմանական Հայաստանի Հանրապետությանը, որ խոսքը միջազգայինորեն ճանաչված պետությունների մասն է եւ այլն, ես կասեմ հետեւյալը. Թող լինի Արցախը
այս ձևաչափում 3 + 3 + 1, բայց ունենա խորհրդակցական ձայնի իրավունք։ Այնուամենայնիվ լինի այս ձևաչափը։ Հիմա ես տեսնեմ, ինչ արձագանք է լինելու այս 3 6 ուրեմն նո Հայաստանից բացի 5 պետությունների կողմից։ Եթե պետք է փոխվի, եթե այսպես է, այո, եթե ոչ, ուրեմն թող կանա, ես կարծում եմ, որ եթե Հայաստանի իշխանությունը այսպիսի գաղափար դնի շրջանառության մեջ, ես կարծում եմ, որ այս ուրեմն ձևաչափը չի կայանալու։ Իդեպ այսպիսի մի առաջարկել ես այսօր լսեցի, որ կարելի է պարզապես շեշտել եւ հիշեցնել 3+3-ի կողմնակից, ասենք Ռուսաստանին, Թուրքիային եւ Իրանին, որպես ակտիվ, հա, այսպես աշխարհակաղակական խաղացողների, որ իրենցից բացի եւ դրան պլյուս նաեւ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան այս տարածաշրջանում, Կովկաս, Անդրկովկասյան կան նաեւ Հարավային Կովկասի տարածաշրջանում կա նաեւ Արցախ, Լեռնային Ղարաբաղ, կա նաև Օսեթիա եւ կա նաև Աբխազիա։ Հետեւաբար 3+3-ը ընդհանրապես բացառված է, ու եթե պետք է լինի, ուրեմն պետք է լինի 3+3+3։ Նկատի ունենալով Արցախը, Օսեթիան եւ Աբխազիան։ Իսկ սրա համար որը կարող է ծառայել իրավական հիմքը, ես ասում հետեւյալը. գոյություն ունի 1933 թվականի դեկտեմբերի 26-ին Ուրուգվայի մայրաքաղաք Մոնտեվիդեոյում ընդունված Մոնտեվիդեոյի հռչակագիր պետությունների իրավունքների եւ պարտականությունների մասին հռչակագիրը, որը ընդունել են ամերիկյան 20 պետություններ, այդ թվում Միացյալ Նահանգները։ Ես կարծում եմ մենք դեռ մի առիթ կունենանք այդ մասին խոսելու հանգամանորեն, բայց հաշվառնելով եթե հայաժամանակի արդեն սպառվելու հանգամանքը, ես կարճ ասեմ հետեւյալը։ Հռչակագրով սահմանվում է, որ անգամ եթե պետությունը միջազգայինորեն ճանաչված չէ, նա իրավունք ունի իրականացնելու քայլեր, պահպանելու իր տարածքային ամբողջականությունը եւ կազմակերպելու իր մարմինների գործունեությունը այնպես, ինչպես ինքն է շահեկան համարում։ Հետևաբար Հայաստանի իշխանությունը ոչ թե պետք է ձեռքերը լվա Արցախյան խնդրից, ոչ թե պետք է վախվորած լինի եւ չգնա Արցախ, ինչպես մենք տեսնում ենք Ալիևի հրահանգին համահունչ քայլեր է կատարում Նիկոլ Փաշինյանը, այլ համարձակորեն բոլոր այցյաններից խոսի իշա ազգային պետական մեր շահերի եւ բարձրաձայնի ի վերջո Արցախի ձայնը հնչեցնի բոլոր միջազգային հարթակներից։ Ինչպես դարձյալ չենք տեսնում, ավելի շատ խոսում են նորից Թավշյա հեղափոխությունից, ժողովրդավարական այդ ուրվականներից, ժողովրդավարական Հայաստանի մասին եւ ապագա կա, ապագա անհասկանալի այս կոչերից, քան թե գործնական մեր շահերից եւ մեր ազգային շահերից։ Եզրափակեցի։ Գիտեք, ես կարծում եմ, որ հայաստանյան իշխանությունների վախը պայմանավորված է ոչ թե կամ ոչ այնքան Ալիևի ադրբեջանի օկուպանտ ադրբեջանի սուլթան Իլհամի հողորտանքներով, այլև արցախահայության մոտ գնալու հանգամանքով, այսինքն ինքը ինչպես կարող է գնալ եւ ասել բարև ձեզ արցախահայությանը, ես եկել եմ, երբ ինքը տվել է։ Դուք պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյանը հայտնվի հիմա Ստեփանակերտում, օրինակ, կամ հայտնվի, ասենք, ես չգիտեմ, Արցախի հանրապետության մի որևէ բնակավայրում, օրինակ, ինչ տեղի կունենա։ Ես հիմա այս այսպես ինչ տեղի կունենա, չեմ բացում փակագծերը, բազմակետ եմ դնում, թողնում եմ յուրաքանչյուրի, ուրեմն, այսպես պատկերացմանը։ Այդտեղ էլ կավարտենք այսօրվա մեր հաղորդումը։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր փաստաթղթեր նաև ներկայացնելու համար։ Ես եւս շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ իմ հեռուստադիտողին, ես այսօր մենքի աղավարում զրույցի էի հրավիրել քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանին։ Լավ եղեք, կհանդիպենք։